Այսօր հրավիրված եմ Coffee House-ի հրաշքների տուն, ունենք dress code կարմիր, սև, սպիտակ, ինչպես նաև outfit-ի մի քանի տարբերակ, եկեք պատրաստվենք միասին։ Սանրվածքս կլինի թեթև ալիքներ։ Անցնենք դիմահարդարման, իսկ մազերը թող հովանան։ Ուղիղ 1 տարի առաջ ես դարձա Coffee House-ի մի մասնիկը և երկրորդ անգամ եմ գնում իրենց կորպորատիվ միջոցառմանը։ Բացի կարմիր շորտներկից մնացածը անեմ ու գամ։ Պատրաստ եմ, ենք շողշողում ենք, սկսենք քսել կարմիր շորտներկ։ Թեթև nude-ով ստացել եմ ֆորմա, որ հեշտ լինի հետո, իսկ հիմա սկսում ենք ներկել։ Սա սովորական կարմիր մատիտ է։ Կարելի է մեջտեղը մի քիչ կարմիր տինտ քսել։ Անցնենք արդեն ամենավառ գույնին՝ կարմիր։ Հիմա հայլումը տուղամ գամ։ Եվ վերջնական արդյունքը՝ այսօր հագնել եմ այս սիրուն շորիկը, որը իդեալական է թեմայի մեջ, եկեք հագնեմ գամ։ Բարակ սանրեմ մազերս, որ ալիքները բացվեն։ Մազերս նույնպես պատրաստ են։ Հագնում երկարաճիտ սև սապոշկաներ նորեն։ Առաջին անգամ եմ քայլելու, հուսամ կդիմանամ։ Փայլիկներ։ Չենք մոռանում օծանելիքի մասին։ Վերջ, ես պատրաստ եմ, ինչպես ասում են, մեզ բարի ժամանց։ Պակա։